Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի աղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրը ռազմական փորձագետ Պայեստազորի գնդապետ Հայկնա Ապետյանը, պարոն Ապետյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր հնարավորության համար, պարոն Ապետյան, բանակցային որոշակի գործընթացից հետո Վաշինգտոնում, Պրահայում Ադրբեջանը նորից անցավ կտրուկ գործողությունների, մասնավորապես սոտքի ուղղությամբ, ունենք 4 վիրավոր, ադրբեջանական կողմը հայտնել է, որ իրենց կողմից կա 1 զո։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարություն տարածել դատապարտելով ադրբեջանի ագրեսիվ գործողությունները, դիտարկելով որպես իրավիճակը ապակայունացնելու գործողություն։ Նիկոլ Փաշինյանն էլ է մեկնաբանել, ես ուզում եմ մեջբերել, ինչ ասում։ Ասում եմ, Ադրբեջանի այսօրվա սադրանքը նպատակ ունի խաթարել կիրակի օրը Բրյուսելում եռակողմ և հունիսի 1-ին Քիշնևում հնգակողմ ֆորմատով նախատեսված բանակցությունները։ Այնուամենայնիվ, դեռևս մենք չենք չեղարկել Փաշինյանը ասել Բրյուսել գնալու։ Ինչ է ուզում Ադրբեջանը, պարոն Ապետյան։ Ես քեզ կրակոցնելու վիրավորները, օրինակ, այդ բանակցությունները ինչու է խաթարում։ Բանակ հետաքրքիր է։ Ասենք ինչ պետք է արվի, ինչ պետք է խոսացվի։ Եթե խաթարվում է, դրանից առաջ մենք ունեցել ենք տեղ գյուղի մոտ 4 զո 6 վիրավոր։ Իդեպ նույն Փաշինյանը ասում է, որ բացի այդ ԱՄՆ-ում ձեռք բերված առաջընթացը ցախողելու նպատակով, թեև ես գոնե չեմ հանդիպել պաշտոնական որոշի հաղորդագրության, ըստ որի հստակ երևար, թե այդ ինչ առաջընթաց է գրանցվել։ Հիմա խոսքեր ասեց էլի առաջընթաց։ Ինքս սիրում է այդպես շատ է խոսում։ Բայրամամն էլ էր ասում առաջընթաց կա, Բլինքենն էլ էր ասում։ Ուրեմն ես վերապահումով եմ վերաբերվում բոլորի տված գնահատականներին, որովհետև մայիսի 1-ից 4-ը տեղի ունեցող այդ բանակցությունները, որով որ ճանապարհային քարտ ես որոշակի պետք է սահմանային։ Սահմանային, բայց այնուամենայնիվ տեղեկացություն տարածեց, որ կարևորագույն հարցերի շուրջ չեն եկել համաձայնության։ Նրանք Ադրբեջանը չի ճանաչում, Հայաստանը 29,800 քառակուսի ըստ Փաշինյանի մետր, ըստ ինձ կիլոմետր, եւ ըստ գոյությունիցող փաստը կիլոմետր։ Սանգեզուրի միջանցք, փախստականների վերադարձ, կոնտրիբուցիա ապարտվելուց հետո, այս հարցերը եւս օրակարգային են։ Ուսկան այս հարցեր շուրջ չկա ընդհանուր հայտարար եւ հետեւաբար այլ ոն առաջընթացը։ Հիմա ինչ տեղ ունեցավ Սոտքի մոտ, սա ըստ իս առաջին անգամի, երբ Սոտքի մոտ բավականին երկար ժամանակ հակառակորդի ականն է աշխատացնում։ Սովորաբար Սոտքի մոտի կրակոցները Ադրբեջանի կողմից նպատակ են հետապնդել, որպեսզի հայկական կողմը Սոտքի հանքավայրը չշահագործի։ Երկար ժամանակ չի շահագործում։ Եվ եթե ականնետ աշխատում, ապա ականնետով չի, որ բանվորներին զգուշացնում են, վախեցնում են, որ դուրս չգան աշխատանքի, դա հրազենային զենքն է։ Ականնետը սովորաբար մարտական հենակետերի վրա է, զինանձնակազմի վրա է աշխատում։ RPG-7-ն է, չէ՞ դա։ Ձերը չէ, ականնետը ինքը հայերեն ասած ականնետ, ռուսերեն մինամյոտ, RPG-7-ը ռուսնոյ։ Է դրան են ասում գրանտամյոտ, դրամա։ Չէ, դա ականնետն ու նռնականետը տարբեր բան է։ Հա, նռնականետ կան։ Հա, ձեր ասած է երկրորդը RPG-ն ինքը նռնականետ է, ականնետ ալսենք։ Ականնետը մինամյոտն է, այսինքն օրտակ։ Հա, ականնետը ինքը ի՞նչ նպատակ ունի։ Սա վտանգավոր զենք է խրամատավորված անձնակազմի համար, որտեղ եթե հրետանն աշխատում է, արկը, երբ ասենք խոչընդոտ է հաղթարում, բարձյուն, հա, այդպես ինքը հետո չի իջնում, կախվում ինչ որ խրամատի մեջ։ Սակայն դա բարձանում է, եթե ճիշտ կոորդինատները տալիս են, եթե առաջվա անգամ սար է, այդ սարին կարող շրջանցել արկը եւ իջնել ուղղակի հենց խրամատի մեջ։ Իսկ այդտեղ հիմնականում նաեւ այդպիսի պայմաններ են։ Սա առաջին անգամ է, երբ երկար ժամանակ աշխատացրեցին ականանդ։ Հիմա ասում են, գրակի ինտենսիվությունը նվազել է եւ այլն, բայց խնդիր կա, ես տեսնում եմ մեր դիրքերին հարվածելու, իսկ դիրքերին ինչու են հարվածում։ Որ դիրքերը փոխենք։ Այդ արդեն շահագործող, հանք շահագործող անձնակազմին հետ պայելու համար չի։ Ուղղակի դիրքերը իրենք միգուցե նաեւ խնդիր են դրել գրավելու մեր դիրքերը։ Ես կարող եմ գնահատել, որ այս օպերացիայի առարկայական իմաստը Սոտքի հանքավայրը ամբողջությամբ վերահսկողության ներքո վերցնել է, ներառել նաև հայկական մասը։
որտեղ այդ հանքը ամբողջությամբ վաճառվել է մեզ բրիտանական ընկերությանը շահագործման իրավունքը։ Ի դեպ նման կարծր կեսված Ադրբեջանը հանդես բերեց, երբ Կաշենի և Դրմբոնի հանքավայրերի նկատմամբ կեցված դրսևորեցի, որ հայկական կողմը չպետք է շահագործի, որտեղ այդ հանքերը ևս վաճառել էին շահագործման իրավունքը մեզ բրիտանական ընկերություններին։ Ասենք սա առաջին մոտեցմամբ իմ գնահատմամբ։ Սա ոնց որ Հայաստանի տարածքում է։ Սա Հայաստանի, բայց մեզ Բրիտանիայի համար ինչ տարբերություն դա, որ տարածքում ինքը հանքը գնել է մեզ Ադրբեջանից և ասում է ապավեք, որ ես ամբողջությամբ շահագործեմ։ Ես կարող եմ ենթադրել, որ հայկական կողմը իրազեկ է եղել Ադրբեջանի կողմից այդ մեր հանքի շրջակայքում հեռու կամ մոտիկ հենակետերը վերցնել, օպերացիա իրականացնելու, ռազմական, ասենք դիվերսիոն հետախուզական խմբեր ուղարկելու, որ այդ մեր հենակետերում շատ արագ ուրեմն իրավիճակ իրենց ձեռքը անցնել, վերցնել։ Ի դեպ ասենք այդ ականնետերի աշխատանքի ժամանակ, երբ Խրամատուն զինծառայողը փորձում է պատսպարվել այդ աղվեսաբներում, հա, որտեղ պայթելուց հետո բեկոր իրեն չհասնի, այդ ժամանակ այդ հետախուզական խմբերը ուղղակիորեն կարող են առաջ գալ այդ կրակի ներքո, ուղղակի ճիշտ կրակի դեպքում, որ հարձակվող կողմի զին անձնակազմին չի հարվածելու, քանի դեռ դու թաքնված ես, նա մեկ էլ շատ արագ մոտենում է քո տարածքին։ Ըստ մարտավարությունը, ի դեպ, ադրբեջանցիները Ղարաբաղում են Արցախում 44 օր ժամանակ բավական էֆեկտիվ աշխատացրեցին, հա, հրետանային կրակի տակ, հրետանային եւ հրետանային եւ ականնետային, ինչով դու ինչպես ասում ես, պատասխանում ես, որ քեզ բեկյուր չկպնի, մեկ էլ աչքը բացում ես, երբ որ վերջանում ես, տեսնում ես շատ, ասենք մի նռնակի նետելու հերավորության վրա հակառակորդ արդեն խորամատների մոտ է։ Հիմա կարծում եմ, եթե սա զարգացում չստացավ, ասենք չվերածեց լայնացավ ռազմական գործողության, ապա այստեղ հանքավայրի խնդիրն է։ Եվ տրված գնահատականը, որ իբր բանակցությունները ձախողելու հետ կապված միտում կա, օդի մեջ ասած բան է, որովհետև հիմնավորում չկա։ Բայց միաժամանակ նույն ձեր նշած անձը ասոր ասում էր, որ դա նախորդ տարած ագրեսիան մոռացության տալու համար է, նկատում էր տեղ գյուղի մոտ։ Հիմա գանք այդ տեղ գյուղի մոտ։ Տեղ գյուղի մոտ միջադեպ ա եղել հայկական կողմի տարածքում մեր եւ ադրբեջանական կողմի զոհեր եւ վիրավորներով։ Եվ հետաքրքիր է, որ այդ տեղ գյուղի տարածքում երբ բարձունքները դու հակառակորդին տվեցիր, այն ժամանակ այդպես հեղեղուկ գնահատականներ էին տալիս եւ Փաշինյանը եւ ԱԱՀ-ն հայտարարություններ էին տարածում, բայց չասին ագրեսիա եկել են մեր տարածքը վերցրել են, ոնց է տեղ կանոն։ Անդրանիկ Քոչյանը ասաց։ Դե հիմա ես կարծում եմ, որ դրա վերաբերյալ Անդրանիկ Քոչյանը չի որտե ասել, ինքը օրենսդիր մարմնի ներկայացիչ է, հա, օրենքներ թող մշակեն։ Ասող կար պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, ԱԱՀ-ի տնօրեն, հանրապետության վարչապետի պարտականություն կատարող անձին ինքն է ասել։ Եվ այդ դեպքից հետո, ի դեպ, 12 օր անցել են, որ հայկական կողմը սկսեց դիրքավորվել 120-150 մետր հեռավորության վրա, որտեղ ադրբեջանական կողմը եկավ եւ իրենք արդեն դիրքավորված, ինժեներական աշխատանքներ կատարած, եկան հայկական կողմն ասելու, որ այդտեղ դուք իրանք չունեք դնելու, որտեղ կա պայմանավորվածություն։ Ու այդ խոսակցությունը վեճի վերածեց, վեճը հայուախառն հարվածներ եւ այլն, հետո ինչ որ մեկին արդերը տեղ տվեց կամ երրորդ կողմը կրակեց, ես չեմ բացառում, որ երրորդ կողմը կոնկրետ Եվրամիության այդ 100 դիտորդները, որոնք լրիվ այլ գործառույթներ են իրականացնում Հայաստանի Հանրապետության սահմանին եւ զեկուցում են Ադրբեջանի նախագահին, ոչ թե տեղեկանքներ ուղարկում են Հայաստանի արտաքին գործերի նախարարություն։ Հիմա այն օր դրանից հետո Ադրբեջանը անցակետ դրեց, որտեղ քանի դեռ այդ բարձունքները իրենը չէր, անցակետը ստորոտում է կամուրջի մոտ։ Երբ որ բարձունքները քոնելնելու այդ անցակետը ուղղակիորեն թիրախա խոցելության դիրույթում էր, դա համար իրենք բարձունքները վերցրեցին։ Իս բարձունքները ինչպես վերցրեցին, Փաշինյան Նիկոլի համաձայնությամբ, այդ թող չգցի որևիցե մեկի գրպանը, Բայրամովը Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը, հանդիպելով օրեր առաջ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարի, հայտո ասուլիսի ժամանակ ասեց, որ երկուստեք պայմանավորվածություն կար անցակետ դնելու երկու կողմը, վերջին պահին հայկական կողմը չդրեց։ Այդ հայտարարությանը հայկական կողմը որովից է պաշտոնատար անց, որովից է հերքում չի տվել,
Այսինքն սա ընդունում ենք իգիտություն, որտեղ նման հայտարարությունը չարձագանքել է, նշանակում է ողակյորեն համաձայնվել այդ մարդու ասացին։ Ես ավելին ասեմ, որ երբ անցակետի բացման հետ կապված Բաքվի իշխանությունների հետ բանակցումներ ռուսական խաղապահ զորախմբի նորանշանակ հրամատարը արդյունք չտվեց։ Ինչու՞։ Լենցով։ Այո, ինչու՞։ Ինչու՞։ Որտեւ ամենայն հավանականությամբ ադրբեջանական կողմը փաստեր ներկայացնում, որ Հայաստանը ունի պայմանավորվածություն։ Իսկ երբ ռուսական կողմը հիմք է ընդունում Եռակողմ 3 հայտարարությունները, որտեղ անցակետի մասին ոչինչ չկա նշած, ապա ադրբեջանական կողմը փաստարկ էր բերում, որ ես կարող եմ ենթադրել, որ հայկական կողմը ունեն արդեն համաձայնություն երկուստեք անցակետը դնելու։ Իսկ նոյեմբերի 9-ի փաստաթղթի առաջին կետում հստակ նշված է, թե ովքեր են կողմերը այդ բոլոր փաստաթղթերում կետերը կատարելու։ Երկու կողմ կա, Հայաստան եւ Ադրբեջան, Ռուսաստանը կողմ չի։ Այնպես որ եթե Հայաստանն ու Ադրբեջանը ինչ-որ հարցով պայմանավորվում են, ռուսական կողմը լագուն դեպքում կարող է հորդորել, բացատրել։ Եվ եթե այդ հորդորները չանցան, իրավիճակ չի փոխվելու։ Ես կարծում եմ, հենց այդ բանակցությունների արդյունքում որովից է որոշում չկայացվեց անցակետի վերացման, դա հիմնվում է նրա վրա, որ Հայաստանը ևս համաձայնություն տվել, որ այդ անցակետ ադրբեջանցիները կարող են անցակետ դնել։ Հակառակ դեպքում այդ բարձունքները, որ հայկական տարածք էր տեղի մոտ, դյուրին կերպով չէին տա ադրբեջանցիներին, այսինքն տվել են, նրանք բարձունքները վրա իշխել են, հետո ստորոտուն կամրջի մոտ դրել են անցակետ ու թեման դրանով փակվել է։ Հետո ինչ որ հայկական կողմը անցակետ չի դրել, ինչ ասում։ Ինչի՞ չի դրել։ Դա դնել ինչ աներ, որ դներ ինքը մեկ անգամ ևս կհաստատեր, որտեղ անցակետ դնել, անցակետը ծառայություններ են, անձնագրային ծառայություն, մաքսային ծառայություն, այո, ԱԱՑ-ը ստորաբաժանումները մեր կողմի չտնի, ադրբեջանական կողմ չի դնի, որտեղ Հայաստանից գնացող քաղաքացին պետք է ստուգվի, չէ՞, ըստ Ադրբեջանի, իսկ մեր կողմի չտնի, երկու դոմիկ դրել անդեղ, մի դոմիկում այսպես կոչված սահմանապահ զորքերի ներկայացումը, մյուսում զինվորականների ոստիկանությունը, այդ մեր անցակետը երկու դոմիկն էլ։ Դոմիկ։ Այ, այդ բսելի։ Ամոթ չի, հա։ Իրենց պետք է դիմել, իսկ իրենք կարծում եմ այդ զգացողությունից բավական հեռու են։ Ամաչելու, սուտ չխոսելու, իր ժողովրդի հետ ազնիվ լինելու։ Ախ, ես ուղղակի տեսել եմ, պարոն Հապետյան, ադրբեջանցիները ռուսները մի սիրուն կահավորված են, ձիգ համազգեստով, ֆորմայի մեջ, իսկ մերոնք թափթփված, ինչ-որ դոմիկի մոտ նստած։ Բանակում այսպեսի մի չգրված օրենք կա, զելոյկակիա, հրամանատարը որպեսի ցանկացած պահանջ հրամանվոր տա կատարելու, ասենք առաջին օրինակ ինքն է հանդիսանում, դե հիմա մեր փնթոշը այդ վիճակում, հա, ինք ռիկավերած բանակն ու դոմիկներն էլ այդ վիճակում են, հիշում եք այդ 15 զինծառայողը, որ այրվեցին, որ սկզբից ասում էին, թե այդ տարածքում, մեր զորամասում եւ այլն, ու պարզեց, որ մի հատ գոմա եղել մեծ հաշվով, իրար գլխի 15 հոգու լցել են, ինքը ոնց որ իր ներքինեությունն է, փնթի, անկարգապա, ստախոս, կրուտիտ, այսպես ասենք, այնպես էլ իր պահած երկին ու բանակն է, իր նմանին, ինքը այդպես է գտնում, որ դա բավարար է, բայց մրցակցային պատերազմներում հակառակորդի հետ դա ուղղակիորեն պարտության է բերում, քո այդ վիճակը, թափթփվածությունը եւ այլն։ Հիմա իր հիմնավորումները առայն, որ այս դեպքը Ադրբեջանը ձախողելու համար է, հիմարությունը, այս դեպքը նախորդ անցակետը դնելու իրողությունը մոռացան մատնելու համար է, հիմարությունը ասում, հիմարություններ արում։ Ադրբեջանը կարծում եմ ինքը հստակ խնդիր է դրել սոտքի ամբողջ հանքավայրը վերցնել, իսկ վերցնելով մեր պաշտպանական բանա, մի գոնե մի բնագից պիտի վերցներ մեր հենակետերը։ Ես կարծում եմ, որ հայկական կողմ գոնե զինծառայողները ուշիմ են եղել, ուժեր են կենտրոնացրել, հասկանալու, որ Ադրբեջանը գործողություն կարող անցնի։ Եվ քանի որ մերոնք ստորոտում են ինչ-որ ձևով ադրբեջանցիները բարձունքի վրա, նրանք դիտարկել են, որ հայկական կողմը շատ արագ ուժերի կենտրոնացում է ունեցել և, այսպես ասենք, հարձակման հրաման չեն տվել, փորձել են ընդամենը ականանետերով փորձել լրացնել, բայց դե եթե դիմացինը պատրաստ է անգամ, եթե վիրավորները զոհեր կան, դա դեռ չի նշանակում, որ այդ տարածքները դու հանձնելու ես։ Իսկ հավանականությունը որքան է, որ սոտքին շուտով հրաժեշտ կտանք։ Դե սոտքը հայկական կողմը չի աշխատացնում, այսինքն սոտքը մեզ համար առ ոչինչ, իսկ Մեծ Բրիտանիա համար դա
caiun valuta. Orta sovietakan Hayastani kartezneriv enk arachnort. Ha. Sotk mer mota aghel sovietakan Hayastani kartezner. Imas ayo, imas Azerbaijani. Ha, yerti imas mer mota. Menk elenk shagortsi Azerbaijani la shagort. Panapes amas ser akhar amena bartser makartakov en banaksner gnum Washington, Brussels as patskom, Kishinev, Moskva. Yev artsum chka. Chel lini. Ortev et ujere al khntiner en drel. Ես մի պատմական զուգահեռ բերեմ, որ պարզ լինի ինչ ա սպասվում մեզ. Ուրեմն երբ որոշում կայացեց, որ խորհրդային միությունը նորաստեղծ, ինքը ձեռնոց է դնել կապիտալիստական աշխարհին, առաջնորդին հայեցակարգի առումով, հա, եւ դրա վրա էր ամեն ինչ կառուցվում, հա, պետական ինստիտուտները եւ այլն, գաղափարախոսությունը, խորհրդային միությունը պատրաստվում էր պատերազմ, ինքը էր վախթի ուշ իր հարցակումը ալնելու. Եվ ինքը հրաշալի պատկերացնում էր, թե ով է դա գերմանիան նացիստական, որին զինեցին, ֆինանսավորեցին արմենիան երկրները, մեծ բրիտանական ամերիկյան բանկերը, եւ եվրոպայի ամբողջ ներուժը դրվեց Հիտլերի իշխանության ներքո 1938 թիվ Հիտլերը Անշլյուզը իրականացնում, այսինքն բռնակցում է Ավստրիայի եւ Չեխոսլովակիայի մի մասին կամ պատմական որոշակի հուշեր ըստ որի երբ Չեխոսլովակիայի նախագահին ստիպում են ուշաթափա լինում այն պայմանները որը որ որտեվ չեխան կարող է լուրջ դիմադրություն ստանալ այո այո ի դեպ ասեմ ձեզ խորհրդային միությունը Ստալինը կոնկրետ որսի օգնել Չեխիային Լեհաստանի ղեկավարությանը խնդրել էր տարած դրամադրել որ գնար օգնել դրամադրեց ահա հիմա մի զուգահեռ եմ տանում քանի որ Հիտլերին աճացրել էին կոնկրետ խնդրի համար մեծ խնդրի համար հա ուրեմ ցանկացած քայլ ներվելու էր նույնիսկ եթե դա ժամանակի չու տարված քայլ էր օրինակ 38 թվականի երկու պետություն բռնակցեց Գերմանիան իրեն եւ նույն 38 թվականին ԱՄՆ-ում Հիտլերը ճանաչվեց տարվա մարտ ոնց ասել համար այսինքն ագրեսորը որը պետությունները ուժով վերցնում ԱՄՆ-ում ճանաչվում է տարվա մարտ իսկ սա ի՞նչ է նշանակում որ Հիտլերին ամեն ինչ կարել էր եւ նույն Չեխոսլովակիայի կամ Ավստրիայի ղեկավարներին տված խոստումները արևմուտքի առ ոչինչ չէին որովհետև նրանք դի զոհաբերվեին ես հիմա պատմական զուգահեռը բերեմ մեր իրականության Հայաստանը պետք է զոհաբերվի այո Հայաստանը պետք է զոհաբերի որն է գինը օրինակ դրա մասին ինձ նաև հուշեց Ալիևի մայիսի 9-ին որպես ապա անդամ երկրի ղեկավար Մոսկվա չգնալը Ալիևը չգնալը Ալիևը չգնալը սա ի՞նչ է հուշում Ալիևը հրաշալի իրավիճակին տիրապետում է բայց հիմա ինքը ամենայն հավանականությամբ մի պրոյեկտի մեջ ըստ որի Իրանի դեմ այնուամենայնիվ ռազմական գործողություններ պետք է լինեն։ Եվ ռազմական գործողությունների թատերաբեմից մեկը նաև Ադրբեջանն է, նաև մեր երկրի հարավային տարածքները, հա, նվազագույնը Սյունիքը։ Կնանեք, էլ այստեղ մի բան ընդհատեմ ձեզ, Ալիևը չգնաց, բայց Փաշինյանը գնաց եւ իսկի նորմալ Պուտինի հետ հանդիպում էլ չեղավ։ Կասեմ, Ալիևը Փաշինյանի պահով էլ կասեմ շատ արագ, բայց այստեղ կարևորը Ալիևի չգնալն էր, ըստ իս իր չգնանը, որտեվ ինքը լուրջ պրոյեկտի մեջ է։ Օրինակ ցանկացած երկրի ղեկավար, որ մասնակցում է Ռուսաստանի կողմից ցանկացած միջոցառման, այնուամենայնիվ այդ երկրները արևմուտքի կողմից այս կամ այն ձևով սանկցիաներ տակ են հերթական մտնելու, որտեվ Ռուսաստանը պետք է բլոկադա ենթարկվի բոլոր առումներով, տնտեսական, ռազմական, գաղափարական, քարոշչական բոլոր առումներով, հա, որ ներսում դժգոհություն առաջնային ներսից պայթյա։ ԱՄՆ-ի ծրագիրը ներսում դժգոհությամբ իշխանապողություն իրականացնելն է մեծ դժգոհության ալիք, հա, մեծ հաշվով է ծրա, անգամ Ուկրաինայի պատերազմը ստրատեգիական առումով սա է։ Հիմա Ալիևի չգնալ է նշանակում, որ Ալիևը ինքը արդեն այն պրոյեկտի մեջ ըստ որի Իրանի դեմ գործողություններ դիտնեն։ Եվ որ չնեղացնի Ուկրաինային։ Հələ Ուկրաինան մի կողմ ենք դնում, ինքը ես առավել քան համոզված եմ, ինքը արդեն այս պրոյեկտի մեջ ինքը ցանկանում է ավելին, քան իրեն կարելի է Ալիևը։ Որտեվ արեմուտք իրեն խոստացել է, ցույց է տալիս Ուկրաինայում ռուսները չունեն էական հաջողություններ, այնպես որ հիմա ժամանակն է այստեղ Իրանի հարցերը լուծել։ Դե Իրանից էլ քեզ մեծ պատար կհասնի։ Ռուստաբար եթե Իրանը մասնատեն, ասենք նվաճվի, ներսից պայթի, քաղաքացական պատերազմ, անջատողական տրամադրություններ առնվազն 4-5 ազգություններ կան, իսկ Իրանը այդ արմով կայսրություն է, հա, բազմազգ պետությունների միավորումը։ Եվ Ալիևի չգնալը նաև գին ունի։ Իրանի դեմ գործողություններ սկսելը գին ունի։ Այդ գինը ես կարծում եմ դա Հայաստանն ու Արցախն է, ուղղակիորեն։ Առանց հետևելու, ամբողջովին։ Եվ արևմուտքը դրա համար աչքերը փակում է, որպեսզի
որպեսի այդ գինը շատ ավելի դյուրին եւ քիչ կորուստներով լինի Ադրբեջանի համար, խանգարող թիվ 1 եւ միակ գործոնը այստեղից պետք է դուրս տրվի։ Դա Արցախում ռուս խաղապահներն են, Հայաստանում 102 ռազմապահ։ Այն որ դուրս դրվեց, իսկ երբ է դուրս դրվել, երբ որ ինչ-որ խաղաղության պայմանագիր կոչվածը ստորագրվեց, հարց առաջանում է դեպքում ինչ գործ ունեն խաղապահները, նույնիսկ եթե ժամկետը չի լրացել։ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվում են, որ խաղապահների կարիք չկա, այնպես ինչպես այս անցագետի հետ կապված ասացի, խաղապահը դուրս է գալիս ըստ իրենց, ըստ արեմուտքի հաշվարկի։ Հայաստանը դիվանագիտական հարաբերություններ է ստեղծում Թուրքիայի հետ, ինչ գործ ունի 102 բազան այստեղ դուրս է գալիս։ Այդ ժամանակ, ինչպես ասում են, սկուտերի վրա Հայաստանն ու Արցախը մատուցելու են, արեմուտքը մատուցելու է Ադրբեջանին։ Եվ երկու խոսք էլ Փաշինյանի պահով։ Փաշինյանը այնուամենայնիվ ինքը հրաշալի հասկանում է, թե ինքը որտեղից է ծնված, սնվում եւ իր պորտալերը որ երկրին է կապված, որ երկրի հատուկ ծառայությունները։ Ըստ իս, որպեսզի ցույց տա, որ այնուամենայնիվ ինքը չուզելով է գնացել, ինքը երկու գործողություն արեց։ Արմուտքին իր տերերին, հա, կամ սնուցող կարուսներին ցույց տալու համար, առաջինը Ստալինի նկատմամբ ինքը ինչ որ վայրահաճություն արեց։ Խրուշչովի ժամանակին գրած այդ գնահատականը, որ այդ իրողությանը Խրուշչովն է գրել իր երկու հատորյակում։ Հա, բայց դա իրողությունը, երբ որ գրելուց հետո իրեն իր իշխանության ժամանակ հարցում են allele աղբյուրը, որտեղ ժամանակ Խրուշչովը Ուկրաինայի կոնկուրսի կենտրոնի առաջին քարտուղարը։ Մեր վարչապետը Խրուշչովա քարտում։ Չէ, իրեն գրում տալիս են։ Բարով ձեզ, մնում է Խրուշչով քարտը, իրեն գրում տալիս են։ Հետո Խրուշչովը հղում է անում Ժուկովին, բարձր Ժուկովը նման բան չի ասում։ Այսինքն այդ ցեխը շպրտեց, ինչու որտեվ հայկական պատերազմի հաղթանակի սիմվոլներից մեկը այդ երկրի ղեկավարն է Ստալինը։ Անկախ նրանից մենք ինչքանով ենք ասում ինքը ժամանակին ինչ վատ բաներ արել չի արել, բայց այնուամենայնիվ սիմվոլ է։ Եվ Ռուսաստանի ղեկավարության համար արժեք ունեցող անձնավորություն որպես պետական գործիչ, այո։ Հիմա ինքը ցեխը թեթև շպրտեց, եւ երկրորդը, երբ մայիսի 9-ին հաղթանակ զբոսայգում արմակարակի մոտ դրված ծաղկեպսակները վանդալիզմի հետևանքով ուղղակի ոչնչացվեցին, ծաղիկները պոկվեցին, թափվեցին, փաստորեն այդ արարքը ոչ իշխանությունների կողմից, ոչ բարոյական, ոչ էլ իրավական որոյց հետևանք չունեցավ։ Նույնիսկ եթե ասում են, թե որ կազմակերպությունն է բաց եկել արել, ես նորից եմ ասում, Փաշինյանը դյուրին կերպով այդ արարքին կարող էր իրավական ուրեմն հետևանքներով զարգացում տալ, չի արել։ Սա եւս արեմուտքին մեսիջ է, որ տեսեք, ես նույնիսկ Մոսկվա եմ գնում, Գյորգևյան լենտան անգամ իմ հագուստի վրա չկա, բոլորին կար, իրենը եւ Ղազախստանի նախագահինը չկա։ Իսկ կարա պետք է գովել Փաշինյանը, որ գնացել է Մոսկվա, անոն, այսինքն այդ երկրում տարածվող հակառուսական տրամադրությունները միֆ են, միֆական են, եւ իրականում Հայաստանը Ռուսաստանի հետ շատ ջեմ փոխգործակցության մեջ է, Պուտինի Փաշինյանի փոխհարաբերությունները ընտիր են։ Իրականությանը չհամապատասխանող գնահատականն է, ու ասեմ ինչու։ Ինչու։ Ռուսաստանը շուրջ ամիս ու կես, երևի թե ամեն ասոր տարբեր մակարդակով ամենաբարձր եւ արտաքին գերատեսչության եւ հավաքական անտանգության պայմանագրի կազմակերպության եւ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի ասում են ստորագրի փաստաթուղթը, որ մենք Հայաստանին հապք օժանդակության փաստաթուղթ ստորագրի, ռազմական ռազմատեխնիկական օժանդակություն, դիտորդներ, խաղապահ զորախումբ, զորավարժություններ, երեք էլ նույն արտգործ նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարյան մեկ անգամ եւս պայթեցրեց առանցնել պայթած փուչիկ։ Այդ փուչիկը մենք առաջինը ստեղավորում ա պայթել, երբ Փաշինյանը ասում էր ինչու չի ստորագրում, որտեվ քաղաքական գնահատականի հետ համաձայն չի։ Պարզվեց Ստանիսլաս Զասը 4 օրվա մեջ այդ փաստաթուղթը երկու մասի բաժանեց, նախկին գլխավոր քարտուղարը, քաղաքական եւ ռազմական առանցին։ Հետո Փաշինյանը հերթական, այսպես ասենք, մտամարզանքով գյուտ արեց, ասեց, հապկը չի ճանաչում, մեր հապկի պատասխանության գոտին, այսինքն մեր սահմանները ճանաչված չեն։ Այս տաղավարից առաջինը ես եմ ասել, ասել եմ, եթե ճանաչված չէր, ինչու 21-ի ու 22 թվականին 3 անգամ դիմեցիր հապկին։ Եթե ճանաչված չէ, դիմում ես, չէ՞։ Հիմա էլ էֆեկտիվության մասն է խոսել, եկ Մարիա Զախարյանը այդ էֆեկտիվության կամ արդյունավետության մասին խոսեց։ Ասաց, եթե էֆեկտիվության խնդիր կա, դանք մասնագետներն են գնահատում, ոչ թե հրապարակային դու հայտարարում ես էֆեկտիվ չի ու վերջ։ Այսինքն Ռուսաստանը խիստ շահագրգիր է, որ այստեղ իրենք ռազմական առումով ավելի լուրջ ներկայացվածություն ունենան,
Եթե Փաշինյանը կատարում է եւ իր դաշնակցային պարտավորությունը Ռուսաստանի հետ եւ Վլադիմիր Պուտինի մտերիմ ընկերներից մեկն է, ապա ժամ առաջ ինքը պետք է ստորագրի։ Մենք գիտենք, թե 102-րդ ռազմաբազայից ավելի լուրջ չի լինում, ամենալուրջը է դա, այլ ինչ լուրջ։ Բայց այստեղ զորավարժությունների ժամանակ կարող են բավականին լուրջ անձնակազմ գալ, զին տեխնիկան, որը մեր զորավարժությունները նաեւ մեր հարևան Իրան Իսլամական Հանրապետությունը սիրով եթե իրեն հրավիրենք մասնակցել, չեմ ասում Չինաստան, դուք պատկերացնու՞մ եք Հայաստան այդ առումով բավական լուրջ ռազմականացում է, որը մեր սահմանների ուղղակիորեն անվտանգությունն է։ Պարոն Հանրապետյան ջան, ավելացնում։ Էսկալացիան դեպի ուր կգնային զարգացում էր լայնամասշտաբ պատերազմ, սրանով էս տեղային մարտերով կբավարարվենք։ Գնահատելով որ Ռուսաստանը խիստ շահագրգեր եւ նախանձախնդիր է, որ այստեղ իրենք առավել զինական առումով ներկայացնեն եւ հապկի ձևաչափով եւ ոչ միայն, ապա այդ վտանգները վերաբերյալ Ռուսաստանը առավել իրազեկ է։ Այլ չեմ ասում ՀԱԲ գլխավոր քարտուղարի հայտարարությունը մարտի 31-ին, երբ ասեց «Չրիվատը վսյո էտը», այսինքն հղի այս ամեն ինչը պատերազմով, լայնացավալ, այսինքն ռուսական կողմը գնահատում է, արևմուտքի ծրագրերը գիտի։ Եվ ասում են ժամ առաջ այստեղ ես զորք բերեմ, զենք բերեմ, զորավարություն անեմ, որ Ադրբեջանը չփորձի անգամ մտքով իսկ չանցնի այս ամեն ինչը ուրեմն ռազմական առումով վերցնել։ Այո, գնալու է էսկալացիան դեպի սրացում եւ ոչ թե դեպի կայունության ապահովում։ Շնորհակալ եմ, պարոն Ապետյան, կհանդիպենք, լավ եղեք։ Մեր հյուրները ռազմական փորձագետ Պարեստազորի գնդապետ Հայկ Նարապետյանը, կհանդիպենք։